Շնորհակալություն։ Գիտեք, ուրեմն պատերազմից հետո երևի բոլորի համար ակնհայտ է, որ խաղաղություն, հաստատված խաղաղությունը բացարձակ անկայուն է եւ բոլորը մտածում են, որ նոր պատերազմ լինելու է։ Եվ այս առումով մենք տեսնում ենք հիմա երկու իրար մերժող մեսիջներ։ Մի կողմից ասում են, որ Ադրբեջանի կողմից հնարավոր է նոր պատերազմ, մյուս կողմից ամենտեղ խոսում են ինչ-որ խաղաղության դարաշրջանի մասին, ինչ-որ խաղաղության պայմանագրերի մասին, հա։ Այսինքն սա իսկապես շփոթեցնող մեսիջներ, շփոթեցնող ուղերձներ են ուղղված հասարակությանը, եւ դրանցից ամեն մեկը օգտագործում են այն ժամանակ, երբ որ համարում են հարմար։ Հիմա ուրեմն փաստորեն պատերազմից հետո մեր անվտանգության ապահովման գործը հիմնականում տևեց ռուսական խաղապահների վրա։ Եվ ակնհայտ էր, որ անհրաժեշտ է բանակը վերականգնել, որպեսզի որտեղ պետությունը, եւ պետությունը պետք է կարողանա ինքը իր անվտանգությունը ապահովել։ Ինչ չեմ խոսում մյուս էլեմենտների մասին, հա, անվտանգության որոշում։ Այս ընթացքում վերացա։ Բայց տեսնում ենք, որ այդ միտումը չկա, հա, շատ է բերվել այդ օրինակը, ես էլ ասեմ, որ միջերմա մենք չունենք ոսոր շտաբի պետքստում։ Իսկ եթե խոսում եք բանակի ամրացման մասին, բանակի վերակողնման մասին, դա առաջնահերթ խնդիրն է, որ պետք է դեր ունենա։ Եվ հիմա ուրեմն խոսում են անվտանգության ավելացման մասին, և խոսում են եռամսյա հավաքներ, որոնց իմաստը ընդամենը խրամատ փորել։ Սա տրամաբանության մեջ չի։ Ավելն ասեմ, դա կարծես թե խոսեց այդ մասին, եթե ուրեմն այս եռամսյա հավաքները օգտագործում են որպես պատժամիջոց, որպես պատժի գործիք, ապա սա ինքնին արդեն բանակի իմիջը խփող, բանակի վարկանիշը իջեցնող նման մի գործընթաց է, այսինքն լրիվ հակառակ է նրան, ինչ որ պետք է լինել տրամաբանորեն, բանակի ամրացում պետք է լինել, դա այնպես որ ես կարծում եմ, որ սա ոչ միայն, ոչ թե անիմաստ, այլ վտանգավոր գործընթաց է, այսպիսի եռամսյա հավաքները ասելը եւ այս ամեն ինչը բացելը, ուրեմն ընդհանուր անվտանգության կոնցեպտի մեջ, որը որ փոստում ենք, ասում ենք, անվտանգություն չի լինում այլ հակառակ հետևանքները։ Ես ճիշտ ասած մի թեմայի մասին եմ ուզում խոսել, որի մասին կարծես թե ուշադրություն դեռևս չեմ դարձնում, խոսք այն մասին, որ ասել մեր անվտանգության հիմնականում ռուսներն են, ռուս ավտոպահներն են ապահովում։ Իսկ պատկերացրեք, մենք տեսնենք Ռուսաստանում ինչ գործ է կատարվում, չէ՞։ Եվ մի կողմից իհարկե կարող են կարիք ունենալ այս զորքի Ուկրաինայում, բայց մյուս կողմից ուրեմն ռուսական պետության պատմությունը, երբ որ մենք տեսնում ենք, մենք տեսնենք, որ առնվազն մոտակա պատմության մեջ երկու անգամ եղել է այնպես, որ Ռուսաստանը կարծես ավելի կոնսոլիդացվել է, հետ է գնացել իր տարածքներից և նորովի է վերադարձել այդ տարածքները, հա։ Խոսքը ուրեմն 1918 թվականի մասին է, երբ Ռուսաստանը ըստորեն իր զորքերը վերցրեց և գնաց, և Հայաստանի ուրեմն ճակատը դատարկվեց առաջին աշխարհի Եվ խոսքը 92 թվականի մասին է, որը ռուսական զորքերը գնացին։ Ինչ է հավեր ժամանակ։ 18 թվականին մեծ կորուստներով, բայց այնուամենայնիվ մենք կարողացանք ստեղծել բանակ, որը կանգնեցրեց աշնամուն, 92 թվականին ավելի մեծ հաջողությամբ մենք կարողացանք էլի ստեղծել բանակ։ Որն է բանակի հիմնական ռեսուրսը։ Բանակի հիմնական ռեսուրսը ռուսական բանակում ծառայող այս բանակն է։ Հիմա մենք չունենք այդ ռեսուրսը։ Հիմա մենք չունենք այդ ռեսուրսը, որի հիմա վրա կարողանանք բանակ ստեղծել։ Այսինքն այդ ինչ ասեմ, այդ պահեստը չկա, եւ այս առումով ուրեմն բանակաշինությունը շատ ավելի կարևոր նշանակություն ունի։ Շատ ավելի կարևոր նշանակություն ունի, եւ մենք տեսնում ենք, որ փաստորեն ինչ-որ իրական գործողությունների փոխարեն աճի գործողություններ են անում բանակաշինության։